հարգելի պատգամավորներ, այժմ քվեարկում ենք այս որոշման նախագիծը, խնդրեմ ուշադիր լինել, քվեարկության է դրվում 2022 թվականի դեկտեմբերի 9-ին գումարված ազգային ժողովի արտահերտ նիստի օրակարգում ներառված կուսակցությունների մասին սահմանադրական օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին, սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին, օրենքի նախագծի քննարկման հատուկ ընթացակարգի մասին, ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 66 դեմ 8 ձեռնպահ 15 որոշումն ընդունվել է։